Եթերում թերթելով պատմության էջերը հաղորդաշարի 45-րդ թողարկումն է։ Բարև ձեզ։ 94-ի գարունը արդեն մտել էր իր իրավունքների մեջ, սակայն շարունակվող պատերազմը փչացնում էր գարնանային տրամադրությունը։ Եվ զինվորները դեռ կոնկրետ չգիտեին, թե ինչքան կտևի այդ դաժան պատերազմը։ Բայց կարծես թե նրանք զգում էին դրա մոտալուտ ավարտը, զգում էին, որ յուրաքանչյուր ժամը մոտեցնում է այդ բաղձալի օրը։ Հաղորդումը, որը որոշ կրճատումներով ներկայացնում ենք ձեր ուշադրությանը, այն նույն ժամանակներում պատրաստել են իմ գործընկերներ Նիկոլայ Բաղդասարյանը և Բենիկ Ղարախանյանը։ Հաջողությունը միշտ էլ կլինի։ Առաջին այդ պաշտպանել իր հողը, իրան իսկական սերան հողը, դրա համար էլ վախը ստեղ երկրորդ պլանի է, ոնց որ անցակերում էլ է։ Հենց հա արդեն պրծլվում է, Ադրբեջանի մեջքը արդեն կոտրվում է։ Մեկ պիտի վրեժը առնենք այդ թուրք ավազակներից։ Տրիչկի համար են ծնվել արծիվները, բարձունքից աշխարհին նայելու համար։ Հպարտ են ուղղ, ինչպես հնամիան մեր լեռները։ Նրանք իրենց բնական պահանջմունքներից ավելին ունենալու ցանկություն չունեն։ Բայց երբ փորձում են ընդհատել նրանց տրիչկը, կամ չար մի դիտավորությամբ դարանակալում են ժայռացերպերում հյուսած բույնի մոտ, երբ խլել են ուզում ազատությունը, նրանք արդեն ցույց են տալիս իրենց թևերի թափն ու մագիլների զորությունը։ Այդպես փորձեցին նաև մեր հնդել, ու մեր բազկի ուժը, որպես երկնային պատիժ, իջավ նորաթուղ թուրք ասկերների գլխին։ Ու նաև հասկացանք, որ բռունցքվել է պետք ու դարձանք գնդեր։ Մենք չէինք ուզում հավատալ, մինչև տեսանք, որ կան մարդու կերպարանքով այնպիսի հրեշներ, ովքեր հաճույք են ստանում տանջամահ անելու համար, ու ստիպեցինք մեզ մարդ սպանել։ Մենք մեր գերիներից ուրիշ փրկագին չենք պահանջում, բացի իրենց պարտված ճանաչելու մասին բարձրաձայն արված հայտարարությունից։ Բայց բանականությունը մեկ ընդմիշտ լքել է նրանց, ու պատերազմի հրդեհը նոր ծավալներ է ստանում։ Մինչև երբ և որտեղ։ Ադրբեջանի ղեկավարությունը դրան ես դաս կառնի, թե էլի կշարունակի կռվել։ Դե գիտեք, դասը այն ժամանակ կառնի դասը, որ մինչև Բաքու ասնենք։ Ինչպես ցանկություններ ես ասնելու։ Դառնամասին մի բաշիր բերդեն տեղն մաքրեն, գնանք ընդդեղից էլ, կուզենային ընդդեղից էլ ես ձեզ հետ խոսեմ։ Մեր տղաների հետ միասին։ Ճակատային գծի հյուսիս արևելյան հատված։ Սալահլի, Քենգերլի, Փափրավանդ, լեզուդ բերանումդ մի քանի տեղից հանգուցվում, կշկրվում է, մինչև արտաբերում ես այս յուղերի անունները։ Ու տղաները դիրքերի համարներով են թվագրում դրանք։ 26-րդ, 11-րդ, 13-րդ, ավելի քան 10 կիլոմետր ձգվող այդ հատվածը վերահսկում է Շուշվա գունդը։ Իդեպ գունդը կազմավորվել է 92-ի հաղթական մայիսից քիչ առաջ, կռվել ճակատային գծի գրեթե բոլոր հատվածներում՝ Սարի Բաբայից մինչև Խծաբերդ, Ֆիզուլուս մինչև Մարտակերտ։ Մեր նկարահանման օրը գնդի անփոփոխ հրամանատարին, Վաճագան Իշխանյանին այստեղ չհանդիպեցինք, նա մեկ Շուշիում է, մեկ առաջին գծում, տարբեր դիրքերում։ Բայց այստեղ էր հրամանատարական կազմը ամբողջությամբ, գնդի շտաբի պետ Սերգեյ Բեկլարյանը, գնդի հրամանատարի տեղակալ Միքայել Գաբրիելյանը, գումարտակի հրամանատարներ Վլադիմիր Կասյանը, Սամվել Հարությունյանը, Վլադիմիր Ավակյանը։ Մեր պաշտպանության բանակի հուշկու հարվածներով Օմարի Լեռնանցկի գրավումն էր պատճառը, թե մեկ այլ բան, այդ օրը ռազմաճակատի այս հատվածում հարաբերական անդոր էր։ Բայց միանգամայն այլ էր պատկերը մեկ-երկու շաբաթ առաջ։ Նախահարձակ թշնամին մեծականակ զոհերի գնով անգամ ձգտում էր չեղել մեր պաշտպանության գիծը, այդ հատվածում գործում էր ազերիների 6-7 գումարտակ, որոնք մշտապես համալրվում էին նոր ուժերով ու տեխնիկայով։
Սակայն հանդիպելով մեր տղաների ամուր պատնեշին, ձախողվեցին նրա բոլոր ձեռնարկումները։ Մեր գնդի տղաները մասսայական հերոսություն, անօրինակ սխրանքներ կատարեցին։ Թշնամու տանկերի ու հետևակի մարտական մեքենաների անընդհատ գրոհներն անգամ իզորուչ էին սասանելու Շուշվա ու Քարինտակի, Բերդաձորի, հին շենի արձիվների անկոտրում կամքն ու համառությունը։ Միայն հունվարի երկրորդ կեսին շարքից հանվեցին ադրբեջանական 9 տանկ ու հետևակի 1 մարտական մեքենա։ Դրանից 4-ը բաժին ընկավ տանկային այն անձնակազմին, որի նշանառուն Անդրեյ Մելքումովն էր։ Այդ օրերին բոլորին ցնցեցին հենց այս դիրքերի ուղղությամբ ծավալված մարտերի մանրամասները։ Ադրբեջանական 3 տանկ գրեթե հասել էին մեր խրամատի մատույցներին, պահը կրիտիկական էր, և շարքային Նորի Գրիգորյանը նռնակներով զինված հոյացավ դեպի Թշնամին։ Ասես ժամանակը կանգ առավ, բոլորն անհամբեր սպասում էին, թե ինչ ավարտ կունենա դեպի հերոսացում գնացող արցախցի քաջորդու և պողպատի հաս շերտի տակ թաքնված թուրքերի մենամարտը։ Ուտանկերը հետ փախան, Նորիկը չհասցրեց նետել նռնակները, բայց ավաղ մի քանի քայլից հետո պայթեց ականը ու ծանր վիրավորվեց զինվորը։ Նրան հասցրին հոսպիտալ։ Բժիշկների ամենահաս ձեռքը փրկեց Նորիկի կյանքը։ Այսօր նա բուժվում է Երևանում։ Այո, մեր տղաների անձնական սխրանքը ոգևորում է բոլորին։ Ահագին հաջողությունների ենք հասել, ահագին, ես կասեի, եթե դիտողները իմանան, որտեղից ենք հիմա խոսում, դա Արնավազը 25 կիլոմետր, այն ժամանակից մինչև հիմա իջելենք ներքև։ Ներքևում արդեն բան չկա, Ադրբեջան չկա, կարելի ասած։ Պատահում է Թշնամին էլ երբեմն բարի խորհուրդ է տալիս իր արարքով, վարվելացևով։ Այս տղաները պատմում են, թե երբեք չեն տեսել, որ ազերին օգնի իր վիրավոր ընկերոջը կամ փորձի նրան հանել վտանգավոր գոտուց։ Դրա փոխարեն, երբ լսում են մեր հաղթական ուռան, խելացնոր արագությամբ փախուստի են դիմում, մարտադաշտում թողնելով ամեն ինչ՝ տանկը, թնդանոթը, ավտոմատը, գդակը։ Ասվածի հակառակը չէ արդյոք մեր զինվորների հաջողության գաղտնիքներից մեկը, նրանց միաբանությունը, իսկական ընկերությունը, մեկը մյուսին թիկունք կանգնելը։ Եվ այսպես քայլ առ քայլ, կաթիլ առ կաթիլ, յուրաքանչյուրի սրտին ու հոգուն իշխում է անսխալնի գաղափար. շատության մեջ չեն հաղթանակի սերմերը, այլ համախմբվածության, անձնազորության մեջ։ Հողորտանքը հատուկ է նրանց, ովքեր ամեն քայլափոխում խափում են սեփական ժողովրդին, սեփական մեղքերը թաքցնելու համար։ Իսկ մենք այլևս այն չենք, գիտենք պատերազմի ու խաղաղության գինը, այն մեր սեփական արյանն է համազով, գիտենք, որ ցանկացած պահին մեր ապահովության միակ երաշխիքը մշտական մեր զգոնությունն է, մեր հզորության ավելցուկը երբեք մեզ չի խանգարի։ Ինչ կցանկանայի հենց հիմա, այս րոպեին։ Խաղաղություն, ամենից մեծ բանը խաղաղություն։ Ու հաղթանակ, լիակատար հաղթանակ, ու ամեն ձևի, և բարոյապես, և ֆիզիկապես, և տնտեսապես, ամեն ձևի կհաղթանակը ցանկանայի մեր ժողովրդին ու խաղաղություն։ Իսկ օրն այստեղ իր մայրամուտն է ապրում, աստիճանաբար գույները թանձրանում են, շրջապատը պարուրում սև շղարշով, և ավելի է մեծանում լեռներից իջած մեր արծիվ տղաների զգոնությունը։ Իսկ այս կադրերը նկարահանվել են մոտ մեկ ամիս հետո և դարձյալ պատմում են Շուշիի գնդի մասին։
Давай лох аккурат не аскати, кес лох. Инча катару. Ули бой маментелве. Карин, мук миш падашки. Аскана ли алохчи. Ле падашки не кохан талан. Вторую линию посмотришь, и весь этот район, что все знают. Ապրիլի 12-ին մենք տեղեկացանք, որ մերոնք ազատագրել են Մատաղիս գյուղը և պատրաստվում են գրոհել Թալիշը։ Բարեբախտաբար մեզ հաջողվեց մեքենա հայթայթել ու մեկնել մեծ շեն, որտեղից էլ Մատաղիս, ապա, սակայն ավելի լավ է դիտենք մեր պատրաստած հաղորդումը։ Մինչ ապրիլի 13-ը ես Մատաղիսում ընդհանրապես չէի եղել։ Մոտ 2 ամիս առաջ օպերատոր Արթուր Ներսյանի հետ գյուղը դիտել ենք Տոնաշենի և Հակոբ Կամարու բարձունքներից, բայց ցած չենք իջել, որովհետև այնտեղ թուրքերն էին։ Եվ ահա տեղեկանալով, որ Մատաղիսն ազատագրված է, այս անգամ օպերատոր Բենյամին Ղարախանյանի հետ շտապեցինք լինել այնտեղ։ Զառիվարը կտրում ենք նկարահանելով, քանզի հնարավոր չէ անտարբեր մնալ այդ գեղեցիկ տեսարանների նկատմամբ։ Ճանապարհին մեզ հանդիպած հենց զորամասի հրամանատարը մի քանի խոսքով պատմեց այն կատաղի մարտերի մասին, որ ծավալվել էին գյուղն ազատագրելու ժամանակ։ Իսկ երբ արդեն նկարահանումներ էին կատարում գյուղում, հիշեցի պատանի բանաստեղծ Գեղամ Աղաջանյանի սրտաբուխ տողերը, որ նա նվիրել է հայրենի բնորանին։ Իսկապես գեղեցիկ գյուղ է Մատաղիսը, և թուրքը աչքը տնկել էր նրա վրա։ Ու եթե հիմնահատակ չի արել, ապա միայն այն պատճառով, որ միտք ուներ բնակվել այնտեղ։ Շայնի ես գիտեմ դեռ խաղ ժամանակներից, ու տեսնելով նրան այստեղ, խնդրեցի պատասխանել ինձ հետաքրքրող հարցերին։ Շայն, ես գիտեմ դու Չայլու գյուղից ես, Չայլուն դեռ Թուրքիայի ձեռքին է, բայց հիմա մենք այս զրույցը տեղի ունենում Մատաղիս գյուղում։ Դու մասնակցել ես Մատաղիսի գրավմանը, առջևում Չայլուն է։ Ինչ զգացում ես ապրել, երբ մտել ես Մատաղիս։ Երբ ես մտել եմ Խանաշանից բարձունքից 15 կիլոմետր հեռավորության վրա, այդ օրը շարժվել եմ դեպի Մատաղիս, իմ առաջադրանքս է եղել, որ այդ նույն օրը հասնեմ իմ նպատակին։ Հասնենք եւ վերցնենք Մատաղիսը, նույնպես է ղահելարը, ղահելար տղամաս։ Եվ վերցրենք, հասնենք մեր արդյունքի։ Ես շատ ուրախ եմ, որ մնացել ընդամենը 6 կիլոմետր Մատաղիսից, որ մտնեն իմ հարազատ գյուղը Չայլուն, դա շտո կլինի։ Սպասում եմ, որ այդ շտոը գյուղը կազատագրեն։ Հետո որ մտնես քո գյուղը եւ տեսնես տունը հանկարծ ավերված, թուրքերը հավանաբար ավերել են, կարող է դու դրանից հուսահատվես, թեվաթափվես, թե պիտի ապրենք ու հաստատվենք մեր հողի վրա։ Ես ոչ մի ժամանակ չեմ հուսահատվում, եթե չեմ հուսահատվի, նրա համար որ ես ներկամենդում իմ աչքի դեմը տուն չգալիս, որ տունս կարող թուրքերը վարածինել, վարածինել, ես այնեմ ուզում, որ ես հասնեմ իմ նպատակին, մեր հողը, մեր գյուղը նորից վերականգնենք, մեր ժողովուրդը նորից վերադառնա իրենց հարազատ հողերում ապրել։ Արտահայտվելու ցանկություն հայտնեցին նաև ջրամբարտակը հսկող ազատամարտիկները, որոնք հասունանում են ոչ թե տարիներով, այլ օրերով։ Մեր սաղի տունը ստեղից հասկսվում, պետք է պայքարենք մեր հայության համար, մեր հողի ջրի համար, ամեն ինչ լավն է։ Շատ ուրախ զգացում ունենա, տենց էլ պետք է լինի, ճշնամին պետք է հետ բրթվի։ Մեր միայն նպատակն այն է, որ մենք հայերս միաբուր լինենք, ու ազատագրենք մեր հողերը ու պաշտպանենք մեր հողերը։ Եթե մենք այսօրվա դրությամբ Ղարաբաղը թողենք, ուրեմն մենք էլ Հայաստանը չենք ունենա։ Տոցանողները չանհանգստանան, մենք ստենք, մենք մեր պարտն ենք կատարում։ Ընկերներն են, որ այստեղ չեն թողնային, իրանք է գան։ Պետք է մեր պարտքն է, մեր հողն է, մեր հայրենիքն է։ Դե մենք ստեղ ենք, թող մեր տնողներն էլ էլի հանգիստ լինեն։ Մենք ստեղ շատ լավ ենք, մենք զգում։ Նենց բարևում ենք,
մեր ընկերուիներին էլ, ամենչին էլ։ Դե ինչ ասեմ, եսե տնեց ոնց համբերություն, լավ կլնի, կնդակը քաջից վախենում, աբանել չի լնի, դո սաղել գան, չվախենան։ Մեր նկարահանումների ժամանակ հակառակորդի հրետանու արձակած արկերը պայթում էին նաև գյուղում, ջրի մեջ, որովհետև մարտերը այս կողմերում դեռ շարունակվում են, թշնամին ամեն կերպ ձգտում է ետ վերցնել այս դիրքերը, որոնք մերոնք գրավել են բոլորովին վերջերս։ Հիմա մարտերն ընթանում են Թալիշի ուղությամբ։ Այդ օրը մեզ չհաջողվեց գնալ դիրքեր, և մենք վերադարձանք թիկունք, եթե կարելի է այսպես ասել, ու եղանք դաշտային հոսպիտալում, որտեղ բարեբախտաբար շատ վիրավորներ չկային։ Այստեղ էլ հանդիպեցին բարեկամին, որի հետ ծանոթացել էր նախորդ հայցի ժամանակ և միասին գնացել դիրքերը։ Ու թեև վիրավոր էր և ցավ էր քաշում, համաձայնեց պատասխանել իմ հարցերին։ Ի դեպ, անցած անգամ հրաժարվել էր։ Հիշում եք, փետրվարին մենք Մատաղիսը դիտում ենք Բարձունքից, ձեզ հաջողվեց ցածիչն։ Հաջողվեց։ Տեսել եք Մատաղիսը հենց գյուղը ներքևից։ Հա։ Որտեղից էր այն ավելի գեղեցիկ։ Երևակայի վերևից ավելի գեղեցիկ էր։ Ներսից ոնց որ գյուղն էլ մենակ պալատինայից նայելով ջուրը ջրի խշշոցը բան գեղեցիկ։ Իսկ երբ գյուղ մտաք, ինչ ապրեցիք։ Կարող եմ ես ասել, ինչ ապրեցի։ Երևի խոսքերով չկարողանամ ասել։ Դուք մասնակցել եք բազմաթիվ գյուղերի ազատագրմանը, ամեն գյուղ մտել եք առաջին անգամ, ու առաջին անգամ մտնելը միշտ իր հետ բերում է այն զգացումները, որ ոչինչ հետ փոխել չեք կարող։ Կեսեք ձեր տպավորությամբ։ Ամեն անգամ էլ մտնելով նոր գյուղ, առաջ անգամ հիշում եմ, ինչքան կուրախանայի մեր պատկերը, մեր նախնին ինչքան կուրախանայի մեր անգամ էլ այդ արդեն ազատավորվես ող, որ այդ գյուղն արդեն հայկական։ Առաջին հերթին էդ, երկրորդ հերթին, ինչքան կուրախանայի են տղերքը, որ չասա միջև այդ գյուղ, չտեսան այդ գյուղ ազատավորվ։ Հիմա վիրավոր պարկած եք, ինչ կուզեն այդ առաջին հերթին։ Առաջին հերթին մեր տղերքին հաջողություն, որ հիմա կռվում են, հենց հիմա կռվում են, եթե լսում եք, ռացիայով, առաջ են գնում։ Առաջին հերթին դարպում։ Ապաքինվեք, պիտի գնաք տուն, թե… Ինչ տուն։ Տուն գնալու մասին խոսքել չի լինելու։ Իսկ երբ պիտի գնաք տուն։ Երբ որ վերջացնեն գործ, իսկ հետ գործը երբ կվեջանավով պիտի։ Մինչև լրի չո վերջացնեն գործը, մինչև ծնքի չբերեն թշնամուն, ինչ տուն գնալով։ Մարտեր են ընթանում և դուք լսում եք դա ընդունիչով, պարկած տեղում դուք ձեզ ինչպես եք զգում, երբ հիմա նրանց կողքին չեք, տղերքի հետ չեք։ Շատ հաճախ մոռանում եմ, որ վիրավորված եմ, ուզում եմ դերքին հովանեմ տղերքին, այդ ինձ եմ զգում, բայց հետո առաջի շարժումից հետո զգում եմ չէ։ 45 մեղակը կապի մեզ հա, 40-ի։ Ասա որ ձեր գործերը, լավ է թմեր առաջ, այդ անգիտ որ վացել զարմանան սաղ եմ ջիրը։ Հեղա, սելոլ ես։ Երեկոյան հայտնի դարձավ, որ մերոնք բավականին առաջ են շարժվել և ընդհուպ մոտեցել Թալիշին, իսկ հաջորդ օրվա առաջադրանքն էր ազատագրել գյուղը։ Եվ երբ մենք տղերքի հետ վաղ առավոտյան ոտքով երկար ճանապարհ կտրելուց հետո բարձրացանք դիրքերը, մեր դիմացը Թալիշն էր, Արցախի ամենախոշոր և երբեմնի ամենահարուստ գյուղերից մեկը։ Բազմաթիվ անգամ ես եղել եմ այս գյուղում, նրանով հիացել հոռեկավանքի բարձունքից, սակայն ոչ մի անգամ այն ինձ այնքան սրտամոտ չի եղել, որքան այժմ։ Երևի ճիշտ է, որ կորցնելուց հետո ավելի է զգում քաղցրությունը։ Իսկ ինչ են մտածում Թալիսիններն այսօր, երբ գյուղն արդեն ազատագրված է։ Պետք է շուտ վերադառնալ ու տեր կանգնել հողին, հակառակ դեպքում անիմաստ է թվում հեղված արյունը։ Իսկ յուրաքանչյուր թիս հողի համար իսկապես արյուն է հեղվում։ Այդ է պատճառը, որ մենք այնքան սիրում ենք մեր հողը, այլապես այս տղաներն այստեղ ինչ գործ ունեն։
Իսկ տղերքը պատվով կատարեցին իրենց գործը, փառք նրանց։ Մենք վերջնական բնութագրում ենք ստացել։ Քովիչով այստեղ Երևանը գալիս ազգակումները ու գալի ազգակից։ Դե արդեն ճիշտ է ասում։ Մենք պետք է կարծիքով բազալից
Ճիշտ է, հովոր։ Ասի դրանց։ Ինչ աշատ է տարածը բանալ բաց։ Ադա է սպիտակ տան հանի վրա։ Եկել են մենե մեր ծիկալոն է։ Հավայ։ Մոտավորապես ժամը 18-ին հայ ազատամարտիկները գրավեցին Թշնամու հսկողության տակ գտնվող բոլոր բարձունքները և մոտ 2 տարի գերության մեջ գտնվող Թալիշը ազատ շունչ քաշեց։ Սակայն հրամանատարությունը գիտեր, որ ամենայն հավանականությամբ հակառակորդը հաջորդ օրը Լուսադեմին հակագրոհ է ձեռնարկելու, ահա թե ինչու անհրաժեշտ էր ուժեղացնել պահակակետերը։ Եվ իսկապես, առավոտյան Թշնամին մեծ ուժերով նետվեց գրոհի, սակայն ստանալով ուշք ու հարվածներ, մարտադաշտում թողնելով բազմաթիվ դիակներ, ստիպված ետ քաշվեց։ Այնպես որ Թալիշը ամբողջովին վերահսկվում է հայ ազատամարտիկների կողմից։ Բայց եւ այնպես արշալույսներն այստեղ դեռ խաղաղ չեն, ինչպես խաղաղ չեն նաև մայրամուտները։ Իսկական խաղաղություն կիջնի միայն այն ժամանակ, երբ կազատագրվեն մեր հողերը, եւ Թշնամին ստիպված կլինի հաշտվել իր ողության հետ։ Թվում է հեռու չէ այդ օրը։ Համենայն դեպս յուրաքանչյուր հաջողություն էլ ավել է մոտեցնում այն։ Հավելեմ, որ արդեն իջնում էր երեկոն և այլևս հնարավոր չէր նկարահանել։ Ասենք տեսախցկի մարդկոցներն էլ էին սպառվելու վրա և տղերքին հետևելն անիմաստ էր։ Եվ մի պահ ես ու Բենիկը նկատեցինք, որ բարձունքի վրա մնացել ենք երկուսով։ Տարվելով մարտով, գումարտակի հրամանատար Լևոնը մոռացել էր մեզ ու գնացել առաջ։ Ոչ ընդունի չունեինք, ոչ զենք ու իսկապես մնացել էինք շիվար։ Ինչ անել։ Ի վերջո որոշեցինք վերադառնալ մեր եկած ճամփով դեպի Մատաղիս, մոռանալով, որ Չայլուից, որը գտնվում էր ազերիների վերահսկողության տակ, մեզ կարող էին նկատել։ Եվ իսկապես, ոչ միայն նկատեցին, այլև սկսեցին կրակել մեզ վրա։ Մի խոսքով մենք հրաշքով դուրս պրծանք այդ ծուղակից ու հայտնվեցինք Մատաղիս գյուղի մերձակայքում վերս լացող բարդինների մոտ, որոնք էլ կողմնացույցի դեր էին կատարում մեզ համար։ Այստեղ էլ հանդիպեցինք հայ ազատամարտիկների, որոնք ճանաչեցին մեզ։
ինչ թաքցնեմ, սկզբում վախենում են, թե ազերիններ են։ Նրանց հետ էլ զրահամեքենայով վերադարձանք Մատաղիս, ապա մեծ շեն։ Ահա այսպիսի ոդիսական, որտեղ մեր բախտը նորից բերեց։ Իդեպ այս տեսանյութը, ինչպես և շատ այլ հաղորդումներ, եթեր հեռարձակվեց Հայաստանի հեռուստատեսության Արցախյան տարեգրություն ծրագրում, որի հեղինակն էր Ռենալ Միրզոյանը։ Չնայած պատկառելի տարիքին նա պարբերաբար Երևանից գալիս էր Արցախ, նկարահանումներ կատարում, հիմնականում Վաղամեռի կոպերատոր Վալոդյա Հարությունյանի հետ, վերցնում մեր լավագույն հաղորդումների տեսագրությունը և դրանցով պատրաստում Արցախյան տարեգրություն ծրագիրը, որը ժամանակին շատ մեծ հեղինակություն ու լսարան ուներ։ Թալիշի ազատագրումից հետո Բենիկն ու ես մի քանի անգամ եղանք գյուղում, նկարահանումներ կատարեցինք ու տեսահոլովակ պատրաստեցինք Հորեկա վանքի մասին, որի ցուցադրմամբ էլ ավարտում ենք այսօրվա թողարկումը։ Ցտեսություն։ Սնչորսի ապրիլի վերջերին նույնպես լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակը շարունակում էր զարգացնել իր ռազմական հաջողությունները Մարտակերտի շրջանում։ Կենտրոնական պաշտպանական շրջանի երկրորդ գումարտակի հետ իր տեսախցիկով շարունակում էր կռվել Էդուարդ Գրիգորյանը։
Այո, ԿՊՇ-ն միշտ այնտեղ էր, ուր ավելի բարդ էր եւ ուր դրա կարիքը ավելի շատ էր զգացվում։ Այս անգամ Գյուլուջայի ուղղությամբ։ Hala. Մենք վեսաուց են իվը դիտես նաշկալական։ Մեշտը գինալային է դուք։ Պրոստը գենոյն դատնակալական մի քանի օր հետո, ավելի ստույգ մայիսի 1-ին և 2-ին, այս ուղղությամբ աշխատում էր արդեն մեր մեկ այլ նկարահանող խումբ՝ Նիկոլայ Բաղդասարյանը և Արթուր Ներսիսյանը։ Նրանց պատրաստած հաղորդումը, կարծում եմ, ամբողջական պատկերացում է տալիս, թե ինչ էր կատարվում 94-ի մայիսի առաջին օրերին ռազմաճակատի այս հատվածում։ Ադրբեջանական Գյուլուջա գյուղի այս պլակատը, որից դեռ թարմ ներքի հոտ է գալիս, ազդարում է. «Հարամ լինի կերած կաթդ, եթե դուշմանի առաջ գլուխ խոնարես»։ Գրել են նախշուզարդերով, կարծելով, թե օճառի փոփոխակներ հիշեցնող այս եւ նման կարխախոսներով հնարավոր է ազերի զինյալների բարոյալակված ոգին բարձրացնել։ Իդեպ գյուղում վաղուց խաղաղ բնակիչներ չկային, այն վերերածվել ռազմական խոշոր բազայի, որի կրակակետերից մշտապես հուր ու լավայի ընթափում Ղարաբաղյան դիրքերի վրա։ Մեր պաշտպանական բանակի առաջապահ ջոկատները ստիպված եղան վրեսնել ինչպես այս, այնպես էլ դեպի Կարմիրավան տանող ճանապարհին ընկած Շոտլանդու գյուղի կրակակետերը։ Մեր նկարահանման օրը ադրբեջանական բանակի ստորաբաժանումները հրետանային նախապատրաստությունից հետո դիմեցին նախահարձակ գործողությունների։ Նպատակը մեկն էր՝ ինչ գնով է լինի ապահովել առաջխաղացումը, ետ վերադարձնել նախկինում կորցրածը։ Սակայն թշնամու մեկը մյուսին հաջորդող գրոհներն ապարդյուն անցան։ Մեր տղաները հուժկու հարվածներով նրան ետ շպրտեցին ելման դիրքերը։ Մարտական ակտիվ գործողությունների առաջին շրջանում իրենց գերազանց դրսևորեցին մարտունու այն գնդի տանկիստները։ Իդեպ, մի քանի օր առաջ հենց այստեղ տանկային անձնակազմերից մեկի նշանառու 23-ամյա Հայկաս Հակոբյանյանին հանձնվեց հայրենիքի բարձր պարգևը՝ մարտական խաչ առաջին աստիճանի իշխանը։ Իշխանի հանձնումից մի քանի օր հետո ոգևորված հայրենիքի բարձր պարգևով Կարմիրավանի ազատագրման համար մղվող ահեղ գոտեմարտում ջուտիկների հաշվում կավելա եւս մեկ ադրբեջանական խփված հետևակի մարտական մեքենա։ Իսկ հերվում հայկական Կարմիրավան գյուղն է, Թշնամու կողմից գերված, իր ազատության բաղձալի ժամին սպասող Կարմիրավանը։ Կարմիրավանից ընդամենը 400-500 մետր ենք հեռու, արդեն հայտարված է համար մեկ հրաման և մեր ստորաբաժանումները պատրաստում են գրոհելու և գրավելու Կարմիրավան գյուղը։ Ինչպես միշտ,
Մարտական գործողությունից առաջ հրամանատարությունը փոքրիկ խորհրդակցության է նստում։ Վերջին հաշվարկներն են արվում։ Ստորաբաժանման բոլոր ուղակները առանձին-առանձին ստանում են իրենց մարտական առաջադրանքը։ Նման պահերին ոչինչ չպետք է դուրս մնա տեսադաշտից, այլապես ամենափոքր մանրուքն անգամ կարող է ճակատագրական լինել։ Ինչ եք նախատեսում, ինչ պիտի սպասվի այսօր, հենց այս մոմենտին։ Ուրեմն, քանի օր ստեղան ձերևակալես, եղանակ անբայերն է պաստագործանել համար, ես որ մի թեթև եղանակա, պիտի ազատագրեք Մարտակերտի շրջանը։ Կոնկրետ որ բնակավայրերը։ Պիտի ազատագրեք Կարմիրավանը։ Կարմիրավան, հետո դիրքավորվեք, որպեսզի հաջորդ օրը շարունակեք մեր ծրագիրը։ Գունդը տղաները պատրաստ են։ Միշտ էլ պատրաստ են տղաները, դուք երբ արդեն ստացել եք, որ պատրաստ են տղաները գործանել ուզում են, չեն ասում, որ անձրև այս հիմա, ցեխ այս, ասում ես պատրաստ են տղաները, միշտ էլ պատրաստ են գործանել, մենակ թե շուտ ես շրջանը ազատագրեք, իմ կարծիքով էդ շրջանը ազատագրեք, ինչ-որ մի քաղաքական փոփոխություն պիտի կատարվի, տրամարդիկն այդքան հասկանում են և պատրաստ են գործանելը։ Անչափ բարդ է առաջադրանքի կատարումը։ Մի կողմից մինչև Կարմիրավանի մատույցները հասնող բաց տեղանքը, մյուս կողմից երկարատև անձրևների հետևանքով առաջացած հսկա ջրափոսերն ու թացողը կարող էին խոչընդոտել մեր առաջխաղացմանը։ Հենց այս հանգամանքներն էլ հաշվի առնելով, ազերիններն այդ օրը չէին սպասում հարձակման, այդ էին հաստատում նաև մեր հետախուզության դիտարկումները, նրա բերած տեղեկությունները։ Մեկ օր առաջ մեր սակրավորները ականազերծել էին տարածքը, և ահա լսվում է հրամանը, առաջինը շեշտակի գրոհով համարձակ մանևրներով մարտադաշտ է մտնում մեր տանկերը։ Գրեթե երկու ժամ տևած թեժ մարտերից հետո մեր տանկերը հետևակի ուղեկցությամբ մոտենում են Կարմիրավանին։ Թշնամու պաշտպանությունը չեղքվում է, ազերիների առաջապահ ուժերը չդիմանալով մեր տղաների հուժկու հարվածներին անկանոն սկսում են նահանջել։ Եվ ահա մեր ելման դիրքերն է բերվում ռազմավարի առաջին քանակությունը։ Հզոր այս ականանետից թշնամին չի հասցրել գոնե մեկ անգամ կրակել, նրա բոլոր ականները դեռ գտնվում էին անջրանցի պարկերի մեջ։ Ի վերահաս պարտությունից գազազած թշնամին հեռահար թնդանոցներից ու գրատ կայանքներից սկսում է հրետակոծությունները մեր առաջապահ ուժերի վրա։ Ռազմաճակատում ամեն պահի իրադրությունը կարող է ենթարկվել կտրուկ փոփոխությունների։ Ուստի ամեն ինչի ցանկացած արտակարգ իրադրության պետք է պատրաստ լինել։ Ուշ երեկոյան անգամ այս ուղությամբ թեժ մարտեր էին ընթանում։ Ռազմական գործողությունները շարունակվում էին, իսկ դիվանագետներն էլ իրենց հերթին փորձում էին հաշտության եզրեր փնտրել հակամարտ կողմերի միջև։ Նույն այն օրերին, որոնց մասին մենք քիչ առաջ պատմեցինք մեր տեսանյութերում, այսինքն ապրիլի 26-ից մայիսի 2-ը, տարածաշրջան, այդ թվում և Լեռնային Ղարաբաղ, այցելեց ԵԱՀԿ առաքելությունը։ Մայիսի 4-ին և 5-ին Ղրղստանի մայրաքաղաք Բիշկեկում ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի միջնորդությամբ տեղի ունեցավ Հայաստանի, Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի խորհրդարանների ղեկավարների հանդիպումը, որի արդյունքում
Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի նախագահ Բաբկեն Արարքցյանը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն Խորհրդի նախագահի պաշտոնակատար Կարեն Բաբուրյանը միջնորդների հետ ստորագրել են Բիշկեկյան արձանագրությունը։ Իսկ Ադրբեջանի Միլի Մեջլիսի նախագահի տեղակալ Աֆրադին Ջալիլովը այն չի ստորագրել։ Ավելի ուշ, մայիսի 8-ին, Բաքվում այն ստորագրել է Ադրբեջանի Միլի Մեջլիսի նախագահ Ռասուլ Գուլիևը։ Բանակցություններին մասնակցել են Ռուսաստանի Դաշնության նախագահի լիազոր ներկայացուցիչ Կազիմիրովը, ԱՊՀ միջխորհրդարանական վիաժողովի նախագահ Շումեյկոն, քարտուղարության ղեկավար Կրոտովը, Լեռնային Ղարաբաղի հարցով ԱՊՀ խորհրդարանական վիաժողովի խարարար խմբի ղեկավար Ղրղստանի Գերագույն Խորհրդի նախագահ Շիրիմ Կուլովը։ Բիշկեկյան արձանագրությունը հինգ հանդիսացավ հակամարտության գոտում կրակի դադարեցման մասին համաձայնագրի կնքման համար։ Իսկ ամսույս 8-ին ԱՊՀ միջխորհրդարանական վիաժողովի նախագահի մասնակցությամբ Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցավ ԱՊՀ միջխորհրդարանական վիաժողովի խորհրդի նիստը, որին ներկա էին Հայաստանի, Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի խորհրդարանների ղեկավարները։ Զինադադարի մոտալուտ շունչը կարծես թե զգացվում էր, սակայն զինվորի համար պատերազմը շարունակվում էր։ Այդ մասին են վկայում նաև ձեզ ներկայացվող կադրերը, որոնք Էդուարդ Գրիգորյանը ֆիքսել է զինադադարից բառացիորեն 1-2 օր առաջ, 1994 թվականի մայիսի 10-ին և 11-ին Մարտակերտի շրջանի Սեյսուլան գյուղի ուղղությամբ։ Սրտերի հարձակվալում, մեր տղեքը լավ ատպոր ընդուվալ էր կուտանգը խպալ, ետ ընդրաթոր կերնոյից իրեզ դիրքերը, ամրուկ կահանաս մուկ մեր դիրքերը, հետ տրնալ է ու վիշմ պենյոնի խուչմս մինյակ առաջ։ Այան մեր նշանարունա նստած նոր եղպարի սպանվալա, ոզմահան պայման վրեժը լուծածնի, ու այդ պենյավը մուկ կրող ենք հանում։ Եան պայման վրեժ ուզավ, մասալ առաջ կնալի տեղ շատ ունինք և առաջ կանում, ու մեր ժողորդին էլ հուսիք տամ թոխուսատ ունչ մեր ժողորդը, մեր ժողորդը ունին են պսի զավակներ էր վիճակի են, բայց վիճան ծողով բահելիտ անգամ վերցեն հող էր, հուսիք տամ բոլոր ժողորդն է, բոլոր հայազգի, թոխչուսատ էր, ու կոչին կանում բոլորին ու որ էստեղ չէ։ Թողան է ենցող համար թողան կրնել։ Մավել ու պայնի, մավել։ Մավել, սկանում է։
Niye ekal?
փոչիկ։ Չէ, բարակ, հարամած։ Thank you.
աճում է սարերում, տեսնեի այն արում, գարոտով ես անուն, որ ամեմի գարուն ջրերով արարում, գարգաճում է սարերում. Այսպիսին էր մեր հաղորդաշարի 46-րդ թողարկումը, դեռ կհանդիպենք առայժմ։Թերթելով պատմության էջերը հեղինակային ծրագրի վերջին 47-րդ թողարկումն է, բարև բարեկամներ։ Եվ այսպես 1994 թվականի մայիսի 5-ին Ղրղստանի մայրաքաղաքում ստորագրվեց Բիշկեկյան արձանագրությունը, որն ինչպես ասացինք, հինգ հանդիսացավ հակամարտության գոտում կրակի դադարեցման մասին համաձայնագրի կնքման համար։ Մայիսի 9-ից 11-ը
Այցելելով տարածաշրջան, ռուսաստանցի միջնորդ Վլադիմիր Կազեմիրովը հակամարտ կողմերի հետ պայմանավորվածություն ձեռք բերեց կրակի դադարեցման մասին։ Արդյունքում փաստաթուղթը ստորագրել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Հայաստանի և Ադրբեջանի ռազմական գերատեսչությունների ղեկավարները։ Այն ուժի մեջ է մտել մայիսի 12-ից։ Մայիսի 12-ից 15-ը Բաքու, Երևան և Ստեփանակերտ այցելեցին Ռուսաստանի միջնորդական առաքելության ղեկավարը և ԵԱՀԿ Մինսկի կոնֆերանսի նախագահը։ Քննարկվեց կրակի դադարեցման ժամանակացույցի ամրապնդման մասին համաձայնագիրը, ինչպես նաև փաստաթղթի ռուսաստանյան նախագիծը քաղաքական կարգավորման մասին։ Եվ վերջապես մայիսի 16-ին և 17-ին Մոսկվայում Ռուսաստանի պաշտպանության նախարարության և արտգործնախարարության միջնորդությամբ տեղի ունեցավ Հայաստանի, Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի ռազմական գերատեսչությունների ղեկավարների հանդիպումը։ Կադրերը, որ այժմ դուք կդիտեք ձեր էկրաններին, իմ գործընկեր Ալբերտ Հարությունյանը նկարահանել է մայիսի 16-ին։ Դրանք հիրավի պատմական կադրեր են։ Своих руководителей, которые не хотят мира.
Мы все помним 18 февраля, когда мы собрались так же, таким же образом, под вашим руководством, провели совещание. И все мы согласились этим самым, что протокол от 18 числа приемлемо для одной и для другой страны. Министерство обороны Азербайджана, Министерство обороны Армении, при посредничестве Российской Федерации, в лице вас, министра обороны Российской Федерации, тем более вы не только министр обороны Российской Федерации, вы являетесь председателем Совета министров обороны. Кроме того, подписал представитель вооруженных формирований Нагорного Карабаха. А на сегодняшний день почему-то в наших беседах появился уже командующий армией Нагорного Карабаха. То есть совершенно незаконные воинские формирования и незаконные, которые себя именуют или государство, или организм. Давайте мы все-таки политические вопросы оставим. Желает Нагорный Карабах себя так называть, пусть он себя называет так. Вот. Другие государства так называют. Это наши политические лидеры. Наша задача сейчас более такая глубокая, на первом этапе очень серьезная, это прекратить его политику. Если вы приехали для этого, я предлагаю вам начать обсуждение. Еще два слова. Для того, чтобы можно было открыть вопрос, необходимо уточнить линию соприкосновения. Потому что, насколько мне известно, то линию, которую представила азербайджанская сторона, на самом деле не соответствует действительности. И это может в последующем привести к каким-то провокационным действиям. Второй момент, необходимо уточнить протяженность развода, а со стороны необходимо согласиться. Освобождение земель, конечно, это вопрос уже главных государств, вопрос политиков. Наш сложный вопрос, я думаю, замораживание конфликта, останавливание кровопролития, и за это наши народы должны нам просто благодарны. А остальное освобождение земель, статус какой-то, все это не напомнит. Я теперь понял. Вы говорите о первом этапе, о том, что я сказал, пока только вот разведение войск. Я так понял, да? Так, что думает Нагорный Карабах? Нагорный Карабах тоже самое думает. Что тоже самое? Вы понимаете, что Россия, что общую. Я еще не сказал, что решил. Ну, только разделительных сил. Нагорный Карабах может никакие земли оставлять просто так. Без разделительных сил можем оставлять. Как? Разделительные силы должны быть между двумя правящими сторонами. Поэтому разделительные силы здесь никто не против. Время прекращения огня. Когда Азербайджан в состоянии дать команду и железно ни одного выстрела не будет. Ну, может быть, там хулиган какой-нибудь пьяный там. Умоляю, 600 сил. Да. Нагорный Карабах сегодня. Ну я уже выдохся, я уже все. Вы знаете, я вам так подробно определил. И я вижу и у той, и у другой, и у третьей стороны желание жить в мире. Видимо, уже народ не позволяет воевать. Да и хватит. Такое-то время, в таком-то уголке, вместо того, чтобы воевать, я бы сейчас вас всех собрал, самолет бы, и вы бы туда приземлились, встретились с жителями бы. Чайку вы попили, поговорили. Будет мир, я надеюсь. Спасибо. Не уверен, но надеюсь. Благодарю. Մայիսի 17-ին Հայաստանը, Լեռնային Ղարաբաղը և Ռուսաստանը իրենց ստորագրությունները դրեցին 1994 թվականի փետրվարի 18-ի արձանագրության իրականացման կարգի մասին պայմանավորվածության տակ։ Իսկ Ադրբեջանի պաշտպանության նախարարը նախագահ Ալիևի կողմից շտապ հետ է կանչվել Բաքու, այդպես էլ չստորագրելով փաստաթուղթը։
Կողմերը հաստատեցին իրենց հավատարմությունը մայիսի 12-ին ձեռք բերված զինադադարին։ Որքանով էր կայուն այդ զինադադարը։ Պարզելու համար մեր նկարանող խմբերը եղան ռազմաճակատի տարբեր հատվածներում ու ահա թե ինչ արձանագրեցին։ Ինֆորմացիայի միջոցները տարածել են զինադադարի մասին լուրը, դուք ինչպես եք ընդունել այդ լուրը։ Շատ ուրախ ենք, որ զինադադար է, բայց բոլոր դեպքերում, եթե զինադադար է, մենք պիտի մեր դիքերը կառնենք ամեն ձևի, էլևէ պատրաստ, ինչ որ տեղ, ասում է, թուրքի հետ ընկերություն անում ես, բայց չպատը ձեռքդ մի գցի։ Զինադադար, ինչքան էլ որ ասում են, կա չկան, ինձ թվում է զինադադարը ոչ թե բանից էր կախված, այս քանի օրվա անձրևները ավելի ուժեղ զինադադար են, քան սա մնացած միջոցները։ Երևի անձրևն է զինադադարի պատճառը այս երկու օրը։ Իսկ եթե հանկարծ ավարտվի պատերազմը, ինչ եք անելու։ Եթե հանկարծ կռիվը ասում է ավարտվի, ինչ պիտի արի։ Պիտի ենանիկ, ասում եմ, մեր նոր տղաները սովորացնենք ինչ որ մի բան, որ ասում է դիրքերը կարող են բան անեն, հիմա են էլի, մեր ասում եմ, մեր սահմանը պահեն։ Միշտ պատրաստ պիտի լինեն։ Միշտ պատրաստ։ Եթե հանկարծ ավարտվի պատերազմը, ինչ ես անելու։ Քեզ ուրախություն, քեզ էլ կանչելու է։ Պատերազմն ավարտվի, ես պատերազմող մարդ չեմ, նորից գնալու իմ գործին, նորից ինչ ձևի որ կա։ Ճիշտ են տղաները, դժվար է հավատալ ճշտամուն, դժվար է զինադադարի մասին մտածելը, խաղաղ օրերի մասին մտածելը, դժվար է քեզ այլ կերպ պատկերացնելը, ինչքան ուզում ես փորձիր, չի ստացվում։ Դեռ թարմ են մի քանի օր առաջ տեղի ունեցած հաղթական մարտի հետքերը, դեռ լսվում է գալիք մարտերի ձայնը, զինվորի հայացքում դեռ ճռռում է կորցրած երկրի վերքը, լեռնի վեր տանում է կարոտը, համբերիր հարազատս, համբերիր։ Մենք, եթե պետք է, ահա այսպես կծածկենք մեր ականանետների փողերը, կթաքցնենք մեր գնդացիրները, չենք մոտենա հրանոթներին, ահա այսպես կարող ենք սպասել նաև, բայց երբ բացվեն ականանետների փողերը, խոսեն գնդացիրները, կրակեն հրանոթները, որնոս կլինի այս տափաստանում, կրկին 18 տարեկան թուրքեր կմնան ջրերի մեջ, ցեխի մեջ, վազերի արանքում, կմնան անթաղ և խրախճանք կանեն ագռավները, իսկ հիմա պարզապես հարաբերական անդոր է։ Երևի, չէ ինչու երևի, հաստատ ոչ հոգանքան չի ատում պատերազմը, որքան զինվորը, ու հաստատված զինադադարը ոչ մեկի համար այնքան ցանկալի չէ, որքան զինվորի համար։ Իսկ խաղաղությունն ուղղակի ճակատագրին նվեր կլիներ զինվորին, սակայն զինվորն ինքն էլ հասկանում է, գուցե բոլորից էլ լավ, թե որքան խրուն է այս զինադադար կոչեցյալը, հասկանում է, որովհետև այնտեղ դիրքերում մարդն ավելի զգայուն է դառնում ու ամեն ինչ ընկալում է ոչ միայն ուղեղով, այլև մաշկով։ Զինադադար է, տարօրինակ, անհասկանալի ու նաև հասկանալի։ Այն, ինչին ականատես եղանք մենք ռազմաճակատի այս հատվածում, պարադոքս է թվում, բայց միայն առաջին հայացքից։ Աստիճանաբար դու էլ ես ընտելանում և ամեն ինչ այնքան պարզ է դառնում, պարզ ու դառը, տխուր, արտասվելու չափ տխուր։ Զինադադար է, սակայն հակառակորդ կողմերի միջև չկա ամենաանհրաժեշտը, փոխվստահություն, անվերապահ փոխվստահություն։ Ճիշտ է, միմյանց վրա թեկուզ մի փամփուշտ կրակելու դեպք դեռ չի եղել։ Ճիշտ է, պայմանավորվածության համաձայն հայերն ու ազերիները հերթով իջնում են ձորը և ջուր վերցնում արդից։ Ճիշտ է, նրանք երբեմն նույնիսկ բարեր են փոխանակում միմյանց հետ, ուղիղ գծով նրանց ընդամենը 100-120 մետր է բաժանում։ Բայց ճիշտ է եւ այն, որ կողմերից յուրաքանչյուրը ձգտում է ավելի ամրապնդել դիրքերը, ինչ իմանաս, թե ինչ կարող է լինել թեկուզ մեկ րոպե հետո, չէ՞ որ
պատերազմը դեռ չի ավարտվել, եւ Ադրբեջանի իշխանությունները շարունակում են պնդել իրենց անհեթեթ տարբերակի վրա, որն իհարկե անընդունելի է մեզ համար։ Ահա թե ինչու ամեն վարկյան իրավիճակը կարող է կտրուկ փոխվել, այդ իսկ պատճառով անհրաժեշտ է միշտ պատրաստ լինել ամեն մի անակնկալի։ Այն զորամասի հրամանատար գնդապետ Մանվել Գրիգորյանը և ընդհանրապես ամբողջ անձնակազմը գիտակցում են պահի լրջությունն ու կարևորությունը և պատրաստ են, թող գան, տեսնենք, թե ում մեղներ լաց լինելու։ Ինչպես է իրավիճակ ռազմաճակատում։ Ռազմաճակատում իրավիճակը չի կարելի ասել նորմալ է, քանի որ թշնամին այսօր նոր դիրքեր է առաջ տալի, նոր խրամատներ է կառուցում, որը որ դուք ձեր աչքով տեսնում եք։ Ստիպված նույն քայլին են մենք գեթում մեր խրամատները նորից, հին խրամատները ծողանով նոր խրամատներ ենք փորում։ Ինձ թվում է թշնամին ինչ-որ հետին մտքեր ունի, որովհետև նա խաղաղությունը չընդունեց, որ նոր խրամատները փորում, ինձ թվում է նոր մտածումներ, նոր նպատակներ ունի հետագա գործողությունների։ Ֆակտը ցույց է տալ, որ հետագայում անպայման գործողություն ունենան, քանի որ արդեն երրորդ աբարոնան Պոլնս իրենք պատրաստել են, թե տեխնիկայի, թե արտերիայի կուտակումներ, զինվորների կուտակումներ չաշված, որ կողից արդեն ժողովրդի ուժերով խրամատների կամ մյուս աշխատանքների ձևավորումը։ Պարզ է, որ մենք մի ձև ունենք, մենք միայն պետք է կռվենք, խախտենք, որտեղ մենք պարտվելու ոչ տեղ ունենք, ոչ էլ ձև ունենք, որտեղ մեր գործն արդար է, մենք իրենցից ոչ մի բան չենք ուզում, իրենց ցանկությունն է մեր ժողովրդին, մեր ազգին, մեր հողին տիրանալ։ Իսկ ինչ են մտածում հասարակ շարքային զինվորները, ահա նրանցից երկուսի կարծիքը։ Դե հիմա խաղաղությունը փառք ասուն, լավ է, ուրախություն է մեր համար, մեր զինվորների համար, դա ասված թողը տենց էլ վերջանա պատերազմը, թե մենք թե իրենք ցանկություն են հայտնել, որ դատար լինի պատերազմին։ Իսկ ինչ եք կարծում, այս զինադադար երկար կտևի, սա խաղաղությունը վերջնական թե մեր կողմից, այո, բայց թշնամու կողմից ոչ, կածկածելի խաղաղությունը սա։ Եթե նրանք ոտնձգություն անեն, չեն կարող, այս 6 տարի ոտնձգություն արել են, իրենց փորձը հերիք է իրենց, եթե հասկացող մարդիկ լինեն։ Ես էլ նույնպես համամիտ եմ Վերքերու հետ, որը 6 տարի կռվել է, իրոք որ ճիշտ բաներ ասեց, իրոք որ եթե ես այն կարծիքը կայենեմ, եթե նրանք նորից եւս հարձակում են, որպեսզի կռիվը շարունակեն, ապա ավելի դերդա, ավելի չէ, շատ դերդաներ կտան եւ կտուժեն դրանից։ Դրամ այդ բանը ուրեմն իրենք զգալով չեն համարձակվում, որ հարձակվեն։ Մենք դիրքից դիրք ենք անցնում, եւ ամենուր հրամանատարը հրախուսում էր տղերքին, հրահանգներ ու անհրաժեշտ ցուցմունքներ տալիս։ Դիրքերից մեկում ականատես եղանք մի տեսարանի, որը չէր կարող անտարբեր թողնել մեզ։ Ներկայացեք, խնդրեմ։ Ջեմա Հեղինե Հովանեսյան, առաջին վաշտի հրամանատար։ Կինը և պատերազմը որքան են դրանք համատեղել։ Դժվար հարց եք տալիս, բայց հայոց կանայք միշտ էլ կռվել են պայքարելով իրենց հողը։ Ինչն են ձեզ բերել այստեղ։ Դե ես առաջին օրից կռվում եմ, մեր պապերս եղել են գաղտականեր, 18-րդ կոտորածի ժամանակ մենք ունեցել ենք նորից կին հերոսներ, կին կռվողներ։ Դուք հավատում եք հայդատին։ Անպայման։ Այն կարծիքին եք, որ մեր բոլոր բռնագրաված գյուղերի, հողերի ազատագրությունը սկսվում է այստեղ։ Այո, իհարկե, եւ հիսով եմ մինչև անգամ մեր հին Հայաստանը վերադարձնելու մասիս է։ Ինչ է պետք դրա համար։ Պայքարել, պայքարից բացի ուրիշ ոչինչ, եւ սպասել հույսալ, եւ չեմ հասկացում, որ հնարավոր չլինի մեր պայքարը, քանի որ մենք պայքարում ենք մաքրությամբ։ Այդ պայքարին պիտի ընդգրկվեն բոլորը, թե
Իհարկե բոլորը։ Այո, առուցին եք ու որդ չկա, ու Ջեմմայի խոսքը թող դարձի դերի մոլորվածներին։ Այս բարձունքը կոչվում է Մեխակի բարձունք։ Գումարտակի հրամանատարը հերոսաբար զոհվել է այս տարվա մայիսի 1-ին բարձունքի համար մղված կատաղի մարտի ժամանակ, ու մնացել է այս հուշաքարը։ Խելացի, կենսախինդ, ճշմարիտ մտավորական ու հայրենիքի իսկական զինվոր Մեխակ Մեխակյանից մնացել է այս հուշաքարը, որի մոտ երդում են տալիս մարտական ընկերները։ Ու որպեսի չպղծվի Մեխակի և մյուս նահատակվածների հիշատակը, որպեսի թշնամին նորից չչոքի մեր դրանը, աշխատելը պետք, օրնի բուն, թեև զինադադար է։ Չէ որ խաղաղության հասնելու ամենակարճ ճանապարհը պատերազմին նախապատրաստվելն է։ Այո, ռազմական գործողությունները դադարեցվեցին, հաստատվեց զինադադար։ Ասել է, թե երկարամյա պատերազմն ավարտվեց։ Ավարտին է մոտենում նաև մեր հաղորդաշարը, որը նպատակ ուներ պատմելու Ղարաբաղյան ազատամարտի մասին, խաղաղ ցույցերից մինչև զինադադար։ Մենք մեծ պատասխանատվությամբ ենք մոտեցել մեր նախաձեռնած գործին։ Գիտակցելով դրա կարևորությունը, փորձել ենք լինել անաչառ ու ճշմարտացիորեն ժողովրդին վերադարձնել իր իսկ կերտած հերոսական պատմությունը։ Որքանով է դա մեզ հաջողվել, դատեք ինքներդ։ Այդ պատմությունն անշուշտ բաղկացած է 10, 100 կամ գուցե 1000 անգամ ավելի էջերից, քան ներկայացրինք մենք։ Ցավոք, բազմաթիվ էջեր մնացել են կադրից դուրս։ Մենք չենք հասցրել նկարահանել բոլորը և բոլորին, ինչի համար հայցում ենք մեր հայրենակիցների ներողամտությունը։ Բայց եվ այնպես կարևորագույն էջերը երևի թե տեղ են գտել մեր ծրագրում։ Համոս Հայանն ասում է, ախ ինչքան զոհեր ենք տվել, որ պահենք այս հողը մի բուրդ, անունը Հայաստան պահենք, արյունի ծովեր ենք տվել, որ պահենք այս հողը մի բուրդ, անունը Հայաստան պահենք։ Այո, հողը արյունով ենք պահել, ահա թե ինչու են ավելի քաղցր է մեզ համար, 1000 փառք հայրենիքի ազատության համար ընկածներին։ Եվ չնայած բազմաթիվ զրկանքներին ու կորուստներին, այնուամենայնիվ մենք երջանիկ սերունդ ենք, քանզի հենց մեզ բախտ վիճակվեց հայրենիք ազատագրել։ Պատերազմից հետո անցել են տարիներ, այդ տարիների ընթացքում մենք վերաշինել ենք մեր երկիրը ու ապացուցել, որ չնայած աշխարհի քարտեզի վրա Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը մի մազաչափ տեղ է զբաղեցնում, իրավունք է վասակել իր տեղն ունենալ արևի տակ։ Ճիշտ է, մեր նորանկախ Հանրապետությունը դեռևս չի ճանաչվել նույն այդ աշխարհի կողմից, բայց ոչինչ, մենք համբերատար ենք ու վստահ ենք, որ վաղ թե ուշ դա տեղի է ունենալ։ Քանզի ճշմարտությունը մեկն է լինում ու արդարությունն անպայման հաղթում է։ Հենց այս հավատով ու լավատեսությամբ էլ մենք հրաժեշտ ենք տալիս ձեզ ու ասում, մնացեք խաղաղությամբ, ամեն ինչ լավ կլինի։
Oh,